Ես ցանկանայի մի փոքր հայտարարությամբ հանդես գայի, դրանից հետո ուրախությամբ կպատասխանեմ ձեր հարցերին։ Ավարտվեցին աշխարհի ամենախայտառակ, ամենաբարոյական կողմից անբարոյական կազմակերպված ընտրությունները եւ մեր ժողովուրդը, կարելի ասել, հերթական անգամ, ինձ թվում է դեռ ժամանակավոր, բայց կրեց պարտություն, քանի որ այս իշխանավորները աշխարհին ցույց տվեցին, թե ինչպես չպետք է կազմակերպել ընտրությունները։ Ամբողջությամբ տապալեցին նախընտրական պրոցեսները, ամբողջությամբ տապալեցին ընտրության օրը կազմակերպված պրոցեսները, ամբողջությամբ տապալեցին հաշվարկը։ Բոլորս տեսանք, որ առաջի անգամ աշխարհում հաշվարկի ժամանակ կանգնեցրեցին հաշվարկի պրոցեսը, այն էլ մի քանի ժամով, դա լուրջ կասկածի տեղիք է տալիս, որ հաշվարկը արել են ամբողջությամբ իրենց օգտին։ Դրա համար ես հայտարարում եմ ընդդիմադիր ուժերի համախմբման պրոցես, քանի որ մենք այդ սխալը թույլ տվեցինք ընտրություններից առաջ, շատ ընդդիմադիր ուժեր, որոնք միգուցե ազնիվ պայքարում էին, բայց գերագնահատեցին իրենց ուժերը, շատ ընդդիմադիր ուժերի հետ մենք չկարողացանք պայմանավորվել, դրա համար հիմա շատ կարևոր է մեր երկրի եւ ժողովրդի համար այս համախմբումը։ Ինձ թվում է, այն ընդդիմադիր ուժերը, ում համար թանկ է մեր երկիրը, կարձագանքեն եւ մենք անպայման կստեղծենք հետընտրական ընդդիմադիր կոալիցիա։ Ես առաջարկում եմ ստեղծենք համակարգող խորհուրդ, ուղիղ եթերում շփվենք, բոլոր պրոբլեմները մեր ժողովրդին բացահայտենք, ճիշտ քննարկումներով, դիմելով մեր ժողովրդին, հասկանալով որն է ճիշտ, գնանք այդ քայլերով, քանի որ մենք տեսնում ենք, որ մեր հասարակության մեջ հիմա տարբեր կարծիքներ կան, ու դուք գիտեք, մանդատները վերցնելու, չվերցնելու մասին, դրա համար մենք ուզում ենք բաց, թափանցիկ շփվենք ժողովրդի հետ, բացատրենք ժողովրդին այդ պրոցեսի վերցնելու պլյուսներն էլ, մինուսներն էլ եւ հասկանանք, վերցնելով ենք մենք շուտ կարողանում հեռացնենք Փաշինյանին իր պաշտոնից, թե չվերցնելով։ Մենք որպես Ուժեղ Հայաստան դաշինք պատրաստ ենք երկուսին էլ, բայց պետք է անենք առավելագույնս ճիշտ քայլեր, որպեսզի հետագայում չտանք հնարավորություն Փաշինյանին միանձնյա կառավարել, միանձնյա ընդունել Ալիևի բոլոր նարատիվները, միանձնյա ընդունել մեր երկրի համար շատ վտանգավոր սահմանադրությունը, քանի որ մենք այնպիսի ջրբաժանի առաջ ենք կանգնած, կունենանք հաջորդ հնգամյակում Հայաստան, ես նույնիսկ չեմ ասում ուժեղ Հայաստան, ընդհանրապես Հայաստան, թե կունենանք Ադրբեջանի մարզ, Ադրբեջանի մարզպետով, ինչը հիմա մենք ունենք։ Դրա համար մենք հրավիրում ենք համագործակցության բոլոր ընդդիմադիր ուժերին եւ միասին պայքարենք այս ժամանակահատվածում եւ միասին տանենք հաղթանակ։ Ես վստահ եմ, հաղթանակը հեռու չէ, հաղթանակը մոտ է, դրա համար պետք է մենք անենք ճիշտ քայլեր։ Մենք, ես առաջարկում ենք, դիմենք Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարությանը, Եվրոպայի շատ պետությունների, կարևոր պետությունների ղեկավարներին, Ռուսաստանի ղեկավարին, Չինաստանի ղեկավարին։ Եւ ես հույսով եմ, այս երկրներից մենք կունենանք արձագանք։ Դրա համար հրավիրելու ենք մեր խորհրդին, նույնիսկ առաջին խորհրդին, ընդդիմության, այդ երկրների եւ շատ այլ երկրների դեսպաններին, միջազգային կառույցների ղեկավարների, որպեսզի իրենք լսեն մեր մտահոգությունները։ Այս մասով այսքանը։ Եւ ուզում եմ ավելացնեմ, շուտով մենք միասին բոլոր ընդդիմադիր ուժերով կհրավիրենք հանրահավաք, որը ես ցանկանում եմ կոչենք ուժեղ եւ վստահելի հանրահավաք, քանի որ միայն այդ դեպքում մենք կկարողանանք ռեալ մեր ժողովրդի աջակցությունը ստանալ այդ հանրահավաքին։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։